Ինչ ուիր հանրահավաքներում Ռաֆի Հովանեսյանը չի պահանջում Սերժ Սարգսյանի հրաժարականը։ Պահանջելու արժի կա, որտեղ արդեն ժողովուրդը պահանջել է։ Մամուլն արդեն հրապարակել է, որ հանրահավաքներում ժողովուրդը բղավում է Սերժի քերացիր, իսկ Ռաֆի Հովանեսյանը կանխում է ժողովրդի կոչերը։ Ռուբեն Հակոբյանն ավելացնում է, նոր հաշնում փորձել են այրել Սերժ Սարգսյանի նկարը։ Ռաֆի Հովանեսյանն անձամբ է կանխել կրակի և լուսանկարի շփումը։ Հրաժարական պահանջում են նրանից, ով որ նախագահ է և ում նախագահությունը ընդունված է։ Ռուբեն Հակոբյանը շահարկում է անվանում տարածված տեսակետը, թե Ռաֆի Հովանեսյանն իշխանապահություն չի ուզում։ Ժառանգություն խմբակցության անդամ Զարուհի Փոստանջանյանը նույնպես վերապահում ունի Սերժի քերացիր կարգախոսի հանդեպ։ Հանցագործների ինչ են ասում հերացիր, հանցագործներին հետապնդում են։ Իդեպ պարոն Հակոբյանն ավելացրեց, որ անհրաժեշտության դեպքում Ռաֆի Հովանեսյանը ևս մեկ անգամ կհանդիպի Սերժ Սարգսյանի հետ։ Ռաֆի Հովանեսյանը հայտարարել է, որ ինքը պարտություններ չունի։ Հանրապետական խմբակցության անդամ Գալուս Սահակյանն այսօր ազգային ժողովում տեղեկացրեց, որ երեկվա խորհրդի նիստում ժառանգության և հանրապետականի առաջնորդների նոր հանդիպման հնարավորության մասին որևէ հարց չի քննարկվել։ Մհեր Աշակյանով, Սփյուռք Սփյուռքյան, ԱԻՓ։